Հաղորդման հովանավորն է Նակոիլ ընկերությունն իջ Մոթուլ ապրանքանիշով։ Այսօր ծրագրում Ավտոդրայվն ինչպես միշտ աննկատ չի թողնում Հայաստանում և հարևան երկրներում անցկացվող ոչ մի խոշոր ավտոմրցություն։ Այսօր ձեր ուշադրությանն ենք ներկայացնում հարևան Վրաստանում կայացած Drag Racing-ի առաջնությունը, որին մասնակցել են նաև Հայաստանից ժամանած մրցարշավորդներ։ Մրցությունը կազմակերպվել է Վրաստանի BMW սիրողների ակումբի կողմից և անց է կացվել Ռուստավի քաղաքի մոտակայքում գտնվող նոր վերակառուցված ավտոմրցուղում։ Վրաստանից հրավերը ստանալուն պես Հայաստանից մասնակցելու ցանկություն հայտնեց 5 անձնակազմ։ Վարորդները հավաքվեցին մրցության նախորեին, փակցրեցին իրենց հովանավորների լոգոտիպերը և ուղևորվեցին դեպի Վրաստան։ Երևանից մինչև Ռուստավի մրցուղի ընկած հեռավորությունը մոտավորապես կազմում է 290 կիլոմետր։ Եվ այսպես մենք այժմ գտնվում ենք Ռուստավիի միջազգային ավտոմրցուղում։ Հենց այստեղ է քիչ հետո անցկացվելու Վրաստանի Drag Racing-ի բաց առաջնության երկրորդ փուլը։ Ավանդաբար վրացիները մեծ հյուրասիրությամբ են ընդունում Հայաստանից ժամանած մարզիկներին, սակայն այս անգամ կարծես թե ինչ-որ բան է փոխվել և մի տեսակ լարվածություն է տիրում կոնկրետ Հայաստանի ներկայացուցիչների հանդեպ։ Մեր հայրենակիցները վերջնականապես դրանում համոզվում են, երբ մրցությունից առաջ հրահանգավորումն անց է կացվում վրացերեն լեզվով, առանց թարգմանության։ Վիճակահանությունն ու մեկնարկային համարների բաշխումը նույնպես իրականացվում է առանց հայ մարզիկների մասնակցության։ Արդյունքում նույն դասում մրցող հայկական 3 մեքենաներից 2-ը անհասկանալի կերպով մրցելու են իրար դեմ։ Նշենք, որ Drag Racing-ի մրցման մասնակիցները բաժանվել են 5 տարբեր դասերի. A դաս, մինչև 2.5 լիտր շարժիչի ծավալով ավտոմեքենաներ. B դաս, 2.5-ից մինչև 3.5 լիտր շարժիչի ծավալով մեքենաներ. C դաս, 3.5-ից մինչև 4.5 լիտր շարժիչի ծավալով մեքենաներ. D դաս, առաջնակարշակ կամ հետնակարշակ ավտոմեքենաներ առանց շարժիչի հզորության սահմանափակման. Եվ ԵԴԱՍ լիակարշակ ավտոմեքենաներ առանց շարժիչի ծավալի սահմանափակման։ Նման դասակարգումը ևս վիճելի է, քանի որ շարժիչների ծավալով այսպիսի բաժանում մեր սպորտմեններն իրենց մարզական պատմության մեջ չեն հանդիպել։
ամբողջ մաշիվը աբսոլյուտ է նա դինի Եվ այսպես մրցումը սկսված է, և սկզբում մեկնարկում են առաջին դասի երկու ներկայացուցիչ, Գրիգոլ Այրապետյանի, E46 թափքով երրորդ սերիայի BMW-ով և Զուրա Մունջաշվիլին, Opel Corsa-ով։ BMW-ի ժամանակն է 16.6000-ական վարկյան, իսկ Opel-ի ժամանակն է 13.919000-ական։ Առանձին մեկնարկում է Վախո Խեշալաշվիլին, իր Opel Tigra-ով։ Նրա առաջին ցուցանիշն է 13.930000-ական վարկյան։ Նույն Tigra-ն ընդդեմ Corsa-ի 13.466000-ական վարկյան և 14.173000-ական վարկյան։ Վերջին մենամարտը կրկին իրականացնում է այս զույգը։ Արդյունքները հետևյալն են. Վախո Խեշալաշվիլի, Opel Tigra, 13.590, Զուրա Մունջաշվիլի, 13.995։ Դժվար չէ կռահել, որ այս դասում լավագույն ցուցանիշն ունեցել է Opel Tigra-ի վարորդը։ Նրան հետևում է երկրորդ հորիզոնականում հայտնված Opel Corsa-ի վարորդը։ Համապատասխանաբար երրորդ տեղը հասնում է BMW-ի վարորդին։ Անցնենք երկրորդ դասի ավտոմեքենաներին։ Այստեղ ներկայացված են մեր հայրենակիցներից 3-ը։ Առաջին զույգն է Շակո Մշվիդոբաձե, երրորդ մեկնարկային համար BMW E36 և Զուրա Ցխորվեբաձե, 8-րդ համար ու կրկին E36 թափքով երրորդ սերիայի BMW։ Մենամարտն ավարտվում է հոգուտ Շակո Մշվիդոբաձեի։ Մեկնարկում է հաջորդ զույգը, կրկին երկու E36 թափքով BMW-ներ, ակնհայտ առավելություն ունենալով հենց սկզբից առաջ է անցնում 13 համարի մասնակիցը։ Արդյունքում հենց նա էլ Գյորգի Կանդիլակին, մրցուղին անցնելով 14.478 վարկյանում հաղթում է հակառակորդին։ Հաջորդ զույգը Շակո Մշվիդոբաձեն է BMW-ով և Գիգա Բիդզինաշվիլին, Honda Civic Type R-ով։ Վերջինիս հաղթանակի համար պահանջվեց ընդամենը 13.037 վարկյան, հակառակորդի 14.772 վարկյանի դիմաց։ Առաջին դասից եկած 4 մեկնարկային համարով Opel Corsa-ն, որի ղեկին է Զուրա Մունջաշվիլին, մրցում է ռոտորային Mazda RX-7-ի դեմ։ Դժվար չէր ենթադրել, որ 280 ձիաուժանոց Mazda-ն, որի ղեկին է Սերգո Խուրցիձեն, ավելի քան 1 վարկյանով հետ կթողնի Opel-ին վերջնագծի մոտ։ Mazda-ի ժամանակն է 13.223 վարկյան։ Ահա եւ հաջորդ զույգը՝ Գյորգի Ալեքսիշվիլի, կոմպրեսորային Mercedes-Benz CLK-230 և Միշա Գյորգաձե, մոդիֆիկացված Opel Corsa։ Ինչպես տեսնում եք, Opel-ի վարորդին հաջողվում է առաջ անցնել հակառակորդից և վերջնագիծը հատել 13.509 վարկյանում։ Այժմ մեկնարկում են BMW E36-ը տուրբոշարժիչով և BMW Z4-ը։ Սկզբում Z4 կուպեի վարորդ Վանո Խուցյանիձեն առաջ է անցնում, սակայն տուրբինի ակտիվացումից հետո Ակակի Խմալաձեն արագորեն վազանցում է հակառակորդին, անցնելով մրցուղին 13.353 վարկյանում։ Հաջորդ զույգի կազմում են երրորդ սերիայի E36 թափքով BMW-ն և Honda Civic Type R մեքենան։ Այս մենամարտում հաղթում է Civic-ի վարորդ Ալեքսանդր Լիպարտելյանի, նրա ժամանակն է 15.326 վարկյան։ Ահա և երկար սպասված պահը, մրցուղում է Վաղարշակ Սարգսյանը BMW E36-ով, առանց ավելորդ բարդության միանգամից առաջ է անցնում Շալվա Շարիկաձեին, սակայն արագաչափը անհասկանալիորեն չի ֆիքսում նրանց ժամանակը և այս մենամարտը համարվում է հաշվից դուրս։ Ինչևէ, մեր հիասթափությունները շարունակվում են, երբ հաջորդ զույգի կազմում հայտնվել են երկու հայաստանցի մարզիկ։ Մանուկ Մանուկյանն ու Գուրգեն Բաբայանը մրցում են միմյանց դեմ, չնայած որ Մանուկի E30 BMW-ն զինված է 2.8 լիտրանոց շարժիչով, իսկ Գուրգենի BMW-ն 3 լիտրանոցով։ Արդյունքում Գուրգեն Բաբայանի մեքենան առաջինն է հասնում վերջնագծին, գրանցելով 14.092 վարկյան։
Մանուկ Մանուկյանի ժամանակն է 14.698 վայրկյան։ Հաջորդ զույգը մեկնարկել է այսպիսի կազմով. BMW E30-ով հանդես է գալիս Բեսո Խվիրիլիշվիլին, իսկ BMW E36-ի ղեկինը Գյորգի Ջինիկաշվիլին։ Վերջինիս ժամանակն է 13.640 վայրկյան։ Այս մենամարտում հաղթող է ճանաչվում Զուրա Ցխովրեբաձեն։ Ցածր դասից բարձրացած Opel Tigra-ն հաջողությամբ մրցում է Գյորգի Զինիկաշվիլի BMW-ի հետ։ Ինչպես տեսնում եք, Վախո Խեշալաշվիլին հաղթանակում է այս մենամարտում։ Երրորդ համարի ներքո հանդես եկող Շաքո Մշվիդոբաձեն կատարում է իր երրորդ մեկնարկը E36 BMW-ով։ Նրա դեմ է դուրս եկել համար առաջին Գիգաբիդինաշվիլին Honda Civic-ով։ Վերջինիս հաղթանակը գրանցվում է ռեկորդային 12.911 վայրկյան։ Ներկայացնում ենք մյուս զույգը՝ Mazda RX-7, Սերգո Խուրցիձե և Opel Corsa, Զուրա Մունջաշվիլի։ Հաղթող Mazda-ի ժամանակն է 12.997 վայրկյան։ Մեկ այլ Opel Corsa ընդդեմ կոմպրեսորային 2.3 լիտրանոց շարժիչով Mercedes-Benz CLK-ի, որի ղեկին է Գյորգի Ալեքսիշվիլին։ Սակայն Mercedes-ը կրկին պարտվում է։ Միշա Գյորգաձեի Opel-ի ժամանակն է 13.519 վայրկյան, ընդդեմ Mercedes-ի 14.476 վայրկյանի։ Հաջորդ մեկնարկի ընթացքում կրկին իրար են հանդիպում մեզ արդեն ծանոթ BMW Z4-ն ու տուրբինացված երրորդ սերիայի BMW-ն։ Արդյունքն ակնհայտ է։ Ակակի Խմալաձեի E36 թափքով BMW-ն հաղթանակ է տոնում, մրցուղին անցնելով 13.592 վայրկյանում։ Վերջապես հերթը հասավ և մեր հայաստանցի մասնակիցներին։ Եվ այսպես Վաղարշակ Սարգսյանը կրկին ընդդեմ Շալվա Շարիկաձեի։ Խոսքերն ավելորդ են, ինչպես տեսնում եք, Վաղարշակ նիսկույն առաջ է մղվում, պահպանելով առավելությունը մինչև վերջ։ Նրա ժամանակն է 13.763 վայրկյան, ինչը ավելի քան 1 վայրկյանով գերազանցում է հակառակորդին։ Հաջորդ մեկնարկին մասնակցում են Մանուկ Մանուկյանն ու Գուրգեն Բաբայանը։ Ինչպես նշեցինք, շարժիչների ծավալների տարբերությունը թույլ չի տալիս Մանուկին գերազանցել հակառակորդի տվյալները, և արդյունքում այս զույգի հաղթողը ճանաչվում կրկին Գուրգեն Բաբայանը։ Նա մրցուղին անցել է 14.098 վայրկյանում, իսկ Մանուկ Մանուկյանը 14.669 վայրկյանում։ Հաջորդ զույգն է Բեսո Խվիրիլիշվիլին BMW E30-ով և Գյորգի Ջինիկաշվիլին BMW E36-ով։ Առաջինի դրական արդյունքն է 13.789 վայրկյան։ Այս անգամ Գյորգի Ջինիկաշվիլին իր ուժերն է փորձում Opel Tigra-ի հետ։ Վերջինին հաջողվում է հաղթել 13.590 վայրկյան ցուցանիշով։ BMW Z4-ի վարորդը հերթական անգամ իր ուժերն է ցանկանում փորձել Ակակի Խմելաձեի հետ։ Վերջինիս տուրբինացված E36 BMW-ն հրթիռիպ է սլանում է առաջ, ապահովելով նրա վարորդին հաղթանակ 13.216 վայրկյանում։ Այս պահին ձեր էկրաններին կարող եք տեսնել Վաղարշակ Սարգսյանի մենամարտը վրացի մրցարշավորդի դեմ։ Մեր հայրենակիցը մրցում է սեփական ուժերով պատրաստված մեքենայով, անցնում է մրցուղին 13.987 վայրկյանում և հաղթում։ Սա արդեն լուրջ ցուցանիշ է տեղացի մրցարշավորդների համար։ Դրությունը փրկելու համար գալիս է Բեկո Խվիրիլիշվիլին E30 թափքով BMW-ով։ Բարեհաջող մեկնարկ է տեղի ունենում, սակայն մրցուղու կեսից Վաղարշակ Սարգսյանի ավտոմեքենայի հետ կապված տեխնիկական խնդիր է առաջանում, որի հետևանքով փոխանցումատուփի փոխարկումները թերի են աշխատում։ Ուստի վրացին մենակ է հատում մրցուղու վերջնագիծը ավտոմատ կերպով հաղթելով հակառակորդին։
Մեր մարզիկի կողմից լրացուցիչ մեկ շրջան կատարելու բանավոր առաջարկը չընդունվեց վրացու կողմից, և այսպիսով ավարտվում է մեր մասնակիցների ելույթների շարքն այս դասում։ Հաջորդիվ կցուցադրենք այս դասի վերջին լավագույն մրցավազքերը։ Առաջին հերթին տպավորվում է Honda Civic Type R-ը։ Առաջին համարի տակ հանդես եկող և մրցարշավորդ Գիգա Բիզինաշվիլի ենթակայության տակ գտնվող այս բոլիդը 2.5-ից մինչև 3.5 լիտր աշխատանքային ծավալ ունեցող տարժիչներով մեքենաների դասում նվաճել է առաջին պատվավոր տեղը։ Նրա լավագույն ցուցանիշն է 12.792 վայրկյան։ Հաջորդ աչքի ընկնող մեքենան մրցարշավորդ Սերգո Խուրցիձեի ռոտորային շարժիչով Mazda RX-7-ն է։ Նրա կողմից մրցուղին անցնելու լավագույն ցուցադրած ժամանակն է 12.991 վայրկյան։ Այս դասի հաղթողների ցուցակը սահմանափակում է 3-րդ հորիզոնականում հայտնված Գյորգի Ջինիկաշվիլիի կանաչ E36 BMW-ն։ Այժմ կարող եք տեսնել, թե ինչպես հաշվարկից դուրս են մրցում BMW X6 M-ը և Mercedes-Benz E55 AMG-ն։ Մեքենաների ֆիքսված ժամանակն է BMW 12.153 վայրկյան, Mercedes 12.469 վայրկյան։ Այսպիսով, վերջացնելով B դասի լուսաբանումը, անցնում ենք C դասին։ Այստեղ մրցում են բոլոր այն առաջնակարշակ կամ հետնակարշակ մեքենաները, որոնց շարժիչի ծավալը տատանվում է 3.5-ից մինչև 4.5 լիտր։ Ավանդաբար տուրբոներմղիչի առկայությունը գործակից է համարվում։ Այս դասում մրցում են 13 մեքենա, բոլորը Վրաստանի ներկայացուցիչներ են։ Ուստի ձեր ուշադրությանն ենք ներկայացնում այս դասի ամենատպավորիչ և տեսարժան պահերը։ Այս երկդեռնանի BMW-ն միայն իր դասում անցեկացնում 11 մենամարտ տարբեր մեքենաների դեմ, սակայն բոլոր մենամարտերում հաղթանակ է ունենում։ Վարորդ Գյորգի Սուլավայի կողմից վարած մեքենան ոչ միայն պարզապես առաջ է անցնում հակառակորդներից, այլ նաև հրթիռի պես պոկվում է հենց մեկնարկի պահից սկսած, բավական մեծ տարբերությամբ հետևում թողնելով գրեթե բոլոր հակառակորդներին։ Արդյունքում Գյորգի Սուլավան այս դասում գրավում է առաջին տեղը, ցուցադրելով 12.673 վայրկյան լավագույն ժամանակ։ Հատկանշական է, որ այս դասում 3-րդ տեղը զբաղեցրած Դմիտրի Սամրուրաշվիլին ևս վարել է այս մեքենան։ Նրա լավագույն ժամանակն է 12.660 վայրկյան։ Այժմ ներկայացնում ենք վերջին D դասի ավտոմեքենաների մրցությունը։ Այսպես կոչված բացարձակ դասում մասնակցության հայտ են ներկայացրել 11 մրցարշավորդ։ Ինչպես հասկանում եք, շարժիչների, ծավալների կամ գործակիցների սահմանափակում այստեղ չկա, ուստի սա ավանդաբար համարվում է drag racing-ի ամենատեսարժան մասը։ Տեղի ունեցած 25 մենամարտերի արդյունքներով այս դասում լավագույն ցուցանիշները ցույց են տվել այս արծաթափայլ Mercedes-Benz E55 AMG վարորդ Թերմուրազ Սունայան։ 8 մենամարտերից գրեթե բոլորում այն կարողացել է հաղթանակ տանել։ Արդյունքում 12.236 վայրկյան ժամանակով այն բացարձակ դասի չեմպիոն է հայտարարվել։ Yeah.
Այսպիսով ավարտում ենք մեր այսօրվա ռեպորտաժը Ռուստավիի ավտոմրցուղում կայացած Վրաստանի Drag Racing-ի 2013 թվականի բաց առաջնության երկրորդ փուլի մասին։ Հուսանք, որ մեր հայրենակիցների հաջորդ հանդիպումները հարևան երկրներում կունենան ավելի մեծ հաջողություններ։ Բացի այդ, մենք նաև անհամբեր սպասում ենք Վրաստանի ներկայացուցիչներին մեր երկրում կայանալիք մոտակա առաջնություններին։ Իսկ թե ինչ տեղի կունենա այդ ժամանակ, կտեսնեք միայն ավտոդրայվի եթերում։ Հիշեցնենք, եթե դուք բաց եք թողել կամ պարզապես ցանկանում եք ևս մեկ անգամ դիտել ավտոդրայվի հաղորդումներից մեկը, ապա անհապաղ այցելեք www.autodrive.am ինտերնետային կայքը։ Այստեղ դուք կգտնեք բոլոր ձեզ հետաքրքրող թեմաները։ Հաղորդման հովանավորն է Նակոյլ ընկերությունն իջ Մոթուլ ապրանքանիշով։